Blackpink մենք եւ սա pop quiz-ն է, եւ սա pop quiz-ն է։ Հրաշալի է, լավ։ Բարև, մենք Blackpink մենք եւ սա pop quiz-ն է։ Ձեզանից ով ամենաշատ լեզուները գիտի։ Մեզնից ով ամենաշատ լեզուները գիտի։ 1, 2, 3 Լիսա, քանի որ նա Թայվանից է։ Ինչ որ մեկը զուգարան է գնացել։ Ես խոսում եմ թայերեն, քանի որ ես Թայվանից եմ, կորեերեն և մի քիչ գիտեմ անգլերեն։ Ահա մի քիչ։ Ելեմ գիտի անգլերեն և մի քիչ ճապոներեն։ Ով ընդհանրապես չի պատասխանում հաղորդագրություններին։ Ո, սպասիր։ Հաճախ, երբ ես քնում եմ, իմ հեռախոսի չաթ հաղորդագրություններ են գալիս, խմբի հաղորդագրությունները, բայց նույնիսկ երբ դու արտանում ես, դժվար է քեզնից պատասխան ստանալ։ Ով է ամենաշատը սիրում Արաքսնուտ։ Ես չեմ կարող ընտրել։ Լավ, լավ։ Ինչ, ինչ մասն է խոսքը, իսկապես, ես երբեք չեմ ուտում Արաքսնուտ։ Ես գիտեմ, որ դու չես սիրում Արաքսնուտ։ Ես երբեք դա չեմ ուտում։ Ինձ այդպիսի բաներ դուր չեն գալիս։ Դու միշտ տապակած ավիկ ես ուտում։ Ես նույնպես սիրում եմ այդպիսի բաներ։ Ով է մնացածի համար ամենաշատը փոխել մազերի գույնը։ Բոլորը բաց ինձնից։ Կարծում եմ դա դու ես։ Հնարավոր է, դու ունեցել ես վարդագույն, նարնջագույն, կարմիր, շեկ, շագանակագույն։ Ով է ամենահամարձակը։ Ինչ, ես չեմ կարողանում ընտրել, դա Լիսան է, բայց ես ընտրում եմ Ջիսուին։ Դրա մոտ յուրահատուկ համարձակություն կա և մենք դա վայելում ենք, բոլորն այն ունեն։ Ինչպես։ Ով է ամենապատասխանատուն։ Օ, դա դու ես, Ջիսու, ես ենք մեկ ձայն ունեն։ Նա միշտ օք է տանում մեր մասին։ Ռոզի, դու վերցրել ես այն, ինչը պատրաստվում էիր։ Ո, եմ նրա մոտ տոնը միշտ փոխվում է։ Ով է ամենակախծրակերը։ Ոչ, դու սիրում ես քաղցրավինիկ։ Ես սիրում եմ մրգային բաներ։ Իսկ դու սիրում ես շոկոլադ։ Այո, ուղղակի պաշտում եմ։ Եվ նաև շոկոլադե կաթ։ Հաճախ դու նորմալ ուտելիքի փոխարեն շոկոլադ ես ուտում, եւ դա հաստատ քո մասին է։ Մեկ անգամ էլ փորձենք։ Սա pop quiz-ն է Blackpink-ի հետ։ Stay tuned.